ինչպես ասացի, ես վերադարձել եմ։ Փորձում եմ մաքսիմալ վլոգները ստացվի որ լինի։ Ես հենց նոր ներս մտա Մարկոսից տարապարտեզ, ինչպես միշտ այս սիթին շատ վատավոր մեր կողքն է, որովհետև ես ամեն անգամ մտածում եմ ես ինչ-որ մի բան եմ մոռացել ու ինձ ինչ-որ մի բան պետք է։ Դրա համար միշտ մտնում եմ սիթի ու այդպես այսօր պիտանի բաներ եմ արել, ոչ պիտանի բաներ չեմ արել։ Այսօր մտա մի հատ ռինգո, վերցրեցի մի հատ կապուչինո հասցի։ Դե լավ եսել եմ մարդ, կարելի է նաև մի փոքր չաղանալ, ինչ կլինի այս դուբայսկիներից։ Նյամ, չաղանում ենք, ամառը եկել է, չաղանում ենք ունեմ հարը։ Այս դրանք իրականում ես ամենաշատը սիրում էի, ամենասկզբից որ վերցնում էի, այս ֆիստաչո էին լցնում վրան, հիմա այն աղջիկն ասեց վերջացել է, բայց երկու անգամ վերցրել եմ ու ֆիստաչո չի եղել վրան, մենակ ես խադաֆի, չգիտեմ, չեմ հիշում ամեն, կաղոս խալել եմ, ասում կներեք, բայց այ դրանից են լցնում մենակ վրան, որ ֆիստաչոյով ավելի համող է, քանի տակը ես մի հատ, մենասի սուր դնեմ, կապուչինոս խմեմ, հեսա առևտուրն էլ կբացենք, ուզում էի հարց տալ իմ սիրելի հետևորդներին, ես քանի որ մի ժամանակ առաջ սպորտի վիդեոներ էի մտածել նկարեի ու նկարել էի, մեկը տեղադրել էի, ես այնտեղ տեսա, որ շատ մեծ արձագանք չկար սպորտի հետ կապված ու հիմնականում YouTube-ում մեր Հայաստանի, մասշտաբով տենց վերցնենք այդ աուդիտորիային, միթավոր չի հետաքրքրում սպորտային վիդեոները, ես չգիտեմ թե ինչի։ Հիմա իմ սիրելի հետևորդներ, ովքեր որ ինձ մշտական հետևում են, նույնիսկ նրանք, ովքեր որ առաջին անգամ են իմ ալիքում, խնդրում եմ մի հատ մեկնաբանություններում գրեք, արդյոք ձեզ հետաքրքիր է սպորտային վիդեոները, թե ոչ, կցանկանաք, չգիտեմ, մարդ կա, որ չի գնում մարզասրահ մարզվելու համար, ու ուզում է տանը մարզվի, կամ էլ, չգիտեմ, կամ հնարավորություն ունի, կամ չունի, կամ ուզում է ժամանակ չունի, եւ ցանկանում է պարապել, նույնիսկ տանը կապ չունի, եւ դա դառնում է անվճար։ Եթե իհարկե ինքդ կարող ես դա անել, այսինքն իմ համար մարզիչը էդի այն մարդն է, ոչ թե միայն ճիշտ ցույց տա թե ինչպես անեն, այլ նաև այսպես մոտիվացնում է քեզ, որպեսզի դու դա անես, այլ ոչ թե կիսատ թողես, որտեվ տանը երբ որ դու մենակ ես, դու կասես լավ, այս մի հատը չանեմ, այս մի հատը բաց թողեմ, կամ էսի կիսատ անեմ ու այդպես անցնում գնում է, բայց եթե մեջը դնում ես մի հատ այսպիսի նպատակ, ու ուզում ես դիսցիպլինա պահես, այդ ամենակարևոր բանն է, դու պետքա դա միջև վերջ անես։ Հիմա ես այդ նպատակը միշտ ունեցել եմ, իհարկե դա բնավորության մի հատ վատ մաս է, երբ որ անում ու թողնում ես, չեմ ստում, ես նույնպես ունեմ այդ բնավորությունը, ինչի դիմաց ես ուզում եմ այդ հաղթահարեմ ու վերջ դնեմ այդ կիսատ թողելու բնավորությանը, ինձ թվում է մեծ մասը կշեռքների այդ բնավորությունը երևի թե ունեն, այսինքն ամեն ինչ կարան, բայց ճանապարհի կեսից չգիտես ինչի կիսատ ամնում, չգիտես ինչի, ես չգիտեմ, խնդրում եմ օգնեք, չգիտեմ, դա մի հատ վատ բնավորության կետ է, որ ես խոստովանում եմ, այո, բայց ինձ թվում է ես մենակ չեմ այս աշխարհի վրա այդպիսի բնավորությամբ ու դրա համար ես վերջնական արդեն որոշել եմ իմ այդ նպատակը դառնում է դա երազանք ու մնում է երազանք, իսկ երբ որ երազանքը սկսում ես իրագործել, դառնում է նպատակ ու նպատակների փորձում ես հասնել, բայց երբ որ չես իրագործում, մնում է երազանք ու այսպես մնում է օդում, ինքը իրագործված չի դառնում։ Դրա համար հիմա ես ուզում եմ հասկանամ իմ YouTube-յան ալիքի հետևորդներից քանի տոկոսին է հետաքրքրում սպորտային վիդեոներ, տանը մարզվել, մաքսիմալ, որպեսզի թե քաշ կորցնես, թե ունենաս գեղեցիկ կազմվածք ու ըստ արձագանքի ես կհասկանամ, թե հաջորդ քայլս ինչ կլինի, քանի որ կարող է ձայները խանգարի, կներեք, իդեպ միկրոֆոնս գտել եմ, քանի որ պաստավկան միկրոֆոնս պահած էր, նոր գտել եմ, ըստ իմ աուդիտորիայի ես ուզում եմ հասկանամ ինչքան մարդկանց է հետաքրքրում սպորտով զբաղվելը ու ըստ դրա, քանի որ ես ինչպես նշեցի, ես ուզում եմ իմ այդ վատ բնավորությունը փոխել եւ վերջնականապես իմ երազանքը նպատակ
դարձնել արդեն իսկ, որտեղ միշտ դարձել եմ նպատակ, գործել եմ, բայց կիսատ եմ թողել իմ ճանապարհի կեսից, չգիտեմ ինչ հանգամանքներով, ամեն անգամ ինչ որ մի պատճառ եղել է ու այս անգամ այդ պատճառները պետքա ուղղակի չլինեն, այդ արդեն կոչվում է դիսցիպլինա, պետքա պահես, շատ դժվար է դա լինում, բայց դե պետքա դա, արդեն անիմաստ է դառնում ամեն ինչ, երբ որ դու աննպատակ այսպես ուղղակի օրերն անցկացնում ես, որովհետև առաջին հերթին ինչ ուզում է լինի, ես կարծում եմ ու ես ինձ թվում է ճիշտ եմ կարծում, ամեն անձ, ամեն կին կամ տղամարդ առաջին հերթին պետքա սիրի ինքը իրեն ու մենք շատերս աղջիկները մտածում ենք, որ միայն դեմքի այսպես շպարվելով համարում ենք ամեն ինչ գեղեցիկ է ու ես կարծում եմ, որ ոչ, մեր ամենագլխավոր մասը մեր այսպես մարմնի, դա մեր այս ներքևի հատվածն է, հա, դեմքից մինչև ներքև, որովհետև այս դեմքը այս թվականներին այնքան հեշտ է, եթե ծերանաս, շատ հեշտ է վերականգնելը, իսկ այս մարմինը նույնիսկ հա այդպիսի բաներ կա, իհարկե վճարովի կարող ես գնալ եւ այդ ամեն ինչն էլ էլի գեղեցկացնես, բայց եթե դու կարող ես դա անել ինքդ ու լինել ավելի առողջ, ինչու դա չանես։ Հիմա այնտեղ ինձ կգրեն, դու մտածում ես չաղերը գեղեցիկ չեն, թե չգիտեմ ինչ, այդպիսի բաներ, խնդրում եմ մեկնաբանություն եմ, եկեք իրար չվիրավորենք, ես ոչ մեկի չեմ վիրավորում, այս պահից դրությամբ ես չաղ չեմ, բայց այդպիսի վաու նիհարն էլ չեմ, բայց ես ունեմ նպատակ այդ վաու նիհարը դառնալու, այսինքն ես դրա խնդիրը չունեմ, այս պահից դրությամբ, ես այս պահից դրությամբ կշռում եմ 56 կիլոգրամ, ես հիմնականում միշտ եմ այդպես եղել, երբեք 60 հասած չեմ եղել, միայն հղիության ընթացքում դարձել եմ 74 կիլոգրամ, եղել եմ 56 կիլոգրամ, հետո դարձել եմ 76 կիլոգրամ, հետո իջել եմ և դարձել եմ 54, նույնիսկ ես նիհարել եմ դրանից շատ ու այս պահի դրությամբ ես գեր չեմ, բայց իմ իդեալական այն քաշը չի, որը ես ցանկանում եմ ունենամ, բայց չեմ ֆիքսվում քաշիս վրա, որովհետև այդ քաշը կարա լինի թիվ, բայց դու ֆիզիկապես ունենաս այդ գեղեցիկ մարմինը, դրա համար ես մտքումս գոնե ըստ իմ հասակի ուզում եմ 52 կիլոգրամ լինեմ, դրա համար շատ մեծ աշխատանք է պետք, որովհետև 80-ից իջնել 60 էլի մեծ աշխատանք է, բայց այդ թվերին կարող ես հասնել, բայց երբ որ դու 56 ես ուզում ես իջնես 50, այդ այնպիսի մի հատ ֆիզիկապես հասակ ու քաշ է, որ կարա չհամապատասխանի, այսինքն դու կարաս ունենաս քո իդեալական այդ մարմինը ինչ որ ցանկանում ես, բայց քաշը չհամապատասխանի, դա արդեն էական չի, կարևորը լինես գեղեցիկ ու գեղեցիկը դնենք մի կողմ, կարևորը ունենաս առողջ մարմին, այսինքն գեղեցիկ կեցվածք, մկանները աշխատեն, որովհետև դա միայն գեղեցկության հետ չի կապված, այլ ամբողջ քո այդ մարմնի ակտիվության, ցավերն են կորելու, դու շատ ճկուն ես լինելու, ամեն ինչ կարողանալուս ու դա ըստ տարիքի, արդեն քանի որ ես 29 տարեկան եմ և 30-ից շեմին եմ, ես դա գիտակցել եմ միշտ, բայց հիմա հասկանում եմ, որ ես էլ 20 քանի տարեկաններ չեմ լինելու և 30-ս գլորում եմ ու դրանից հետո արդեն շատ դժվար է լինելու ամեն ինչ վերականգնելու, եթե ես հիմա չսկսեմ, հետո էլ ու էլ չեմ սկսելու այդ հաստատ։ Դրա համար շատ կարճ կապեմ, սենց 10 րոպե արդեն գնաց ինչի մասին, որ խոսում եմ, հուսամ շատ ձանձրալի չի լինի, բայց մեկնաբանություններում գրեք, ովքեր են ցանկանում իմ հետ սկսել մարզվել և գեղեցիկ կեցվածք ստեղծել, այսպես ասած, և ես արդեն կհասկանամ ըստ աուդիտորիայի քանակի, սկսեմ ձեզ հետ կիսվել, թե ոչ, որտև ես սկսելու եմ այդ հաստատ ու արդեն կտեսնենք, կկիսվեմ ձեզ հետ թե չէ, եթե քիչ լինի աուդիտորիան, հուսամ ոչ 3 հոգի, եթե շատ լինեն, արդեն վիդեոներով կկիսվեմ ձեզ հետ ու արդեն մնացած բաների մասին մյուս վիդեոների մեջ կխոսեմ, որտև ես զգացի, որ 10 րոպե արդեն խոսում եմ սպորտի մասին, հնարավոր է շատ մարդկանց դա դուր չգա։ Բայց դե, եթե դուր չի գալի, ուրեմն ուղղակի պետքա չդիտել ինձ թվում է։ Ու սիրելիներս, ես հիմա իմ այս չաղացնող բանը իդեպս սննդի հետ կապված նույնպես ես կասեմ, որովհետև եթե սպորտով զբաղվում ես, չի նշանակում, որ չես ուտելու ոչ մի բան ու դիետա ես պահելու, այդ չի լինելու։
իմ հետ կապված ես դիետաներ չեմ պահում։ Ու հիմա ես մի հատ այս համով բանը ուտեմ, վերջը դնեմ էլի, որտեղ պետք է քիչ-քիչ կրճատեմ։ Ու արդեն երևի թե շարունակենք մեր օրվա վլոգը, տեսնեմ այսքան խոսացածս կարող է կտրեմ, նույնիսկ այսքանը չթողեմ, որ ձեզ շատ ձանձրալի չլինի։ Եվ այդպես բառը էլ չօգտագործեմ, որովհետև ես իմ վլոգների մեջ զգացել եմ ամեն 5 րոպեն մեկ, ես ասում եմ այդպես։ Եվ այդպես շատ ձանձրալի է։ Դրա համար let's go։ Սիրելիներս, քանի որ վլոգը սկսել եմ եւ արդեն ուզում եի առևտուր դատարկեի ու մոռացա որ ասել եմ կբացեմ։ Այդպես երևելի ոչ մի բան չկա, դες թեթև առևտուր ընդամենը ու ես հյուրեր ունեցա, սկիսուրիս քույրիկներն էին եկել, մենք սրճեցինք, այդպես մի փոքր գործերս առաջ չգցեցի։ Այդպես ուրեմն ինչ եմ արել, ուզում եմ հենց հիմա մի հատ սենդվիչ սարքել, որտեղ շատ սոված եմ։ Երշիկ, մեկ է պանիր, սպրայթի նոր մոխիտոն, մոռացել եմ դնեմ սառնարանի։ Մի հատ խաչապուրի առել էի, իբր թե որ այդ պահին գա եթե որտեղ սոված էի նախաճաշել, ձում, բուլկի Մարկոսիս համար, այստեղ պանդրիկ, ես էլ մոռացել եմ դնեմ սառնարան, լոգարանի և կեֆիր իմ համար։ Հա, մեկ է բան եմ հարել, մարոլից ու սև հաց, քանի որ ես ես հացը շատ եմ սիրում, նոր էին թխել, ես տոպրակի մեջ էր, ու եսի հա, հենց խաչապուրոն տոպրակներ, ես եք ասայեմ, ասում եմ ինչ եմ անելու։ Լավ, հա, օքեյ, հիմա մի հատ համով սալատ կներեք, այսպես ինչ ենք անում, վերցնում ենք դանակը, քանի որ շատ սոված ենք, այսենց կտրենք, մի հատ եմ էշտեղից բացենք, այս ծերի հատվածը, այս կոթը, ամենա շատ եմ սիրում նոր թխված ժամանակ, պապկացել արդեն, բացում ենք, ինչ ենք անում, յապ եմ առլվեմ, այսպես, մարալը դնենք, Երշիկը բացենք, պոմիդոր եք ուզեի կտրեմ, բայց ես պահից դրուսեմ ալարում եմ քիչ, շատ սոված եմ։ Այս փաթեթավորումները ես չեմ սիրում հացելու մասը, որտեղ հետո լավ չպահում։ Վաու։ Ասում շատ դառը չի լինեմ, ասեցին դառը չի, հատել երշիկ դնենք, որկե պոմիդորը, բերեք չալար ենք, պոմիդորը բերենք։ Լոլիկներ տնենք, գեղեցիկ ոտեմ բրդում ստացենք, վաու, ծաղիկով մարոլը ավելի ագեղեցիկ ասնում ամեն ինչ կան կարար լիներ, իհարկե քսովի պահանիր, որ դրածը մի ավել լավ կլներեք, մի հատ է պանիր տնեմ, որ ես մի հատ ուտեմ և վերջ, թե չէ մի հատ էլ եմ ուզելու, հավոք սրտի չեմ նախաճաշել, որը ինչ սխալ է, գիտեմ, բայց այդպես աստացվե այսօր։ Ես հիշեցի ամեն անգամ գիտեմ, չէ, ես բան ունեմ առնել, ատամի չոպիկ եմ մոռանում առնել, այսինց։ Ես հիմա իրան վայելեմ, սառուց և սոկ։ Բաժակ, առույց, որից հետո են Եգիպտոսում, որ ձեզ բարերում ամենահամով ֆիքսել եմ Եգիպտոսում ավելի շատ տալիս են այս սիրոպը, մի փոքր իրանից և պատրաստի մոխիտոն, իհարկե մոխիտո սառույցի, բայց սառույց կա արդեն և լսում ենք սիրում հեսագույն ենք ստանում, նույնիսկ սրա հետ ավելացնում ենք նարենջի հյութ բնական, ավելի համով ստացվում, ինչ խոսք լավ քաղցր բան է, բայց ես շատ համեղ եմ, այսպես Ուրեմն հատել ամա, գերեցիկ մոտուցել համար, այ այսպես, ես գնամ իրան վայելեմ, հետո անցնենք մնացած բաների։ Ողջույն, Թաթիկով արա հեռախոսին։ Ողջույն, ապրիտ, գնում ենք տուն, օպա, երոպե,
Ես գնացի Մարկոսին վերցրեցի։ Մենք գնում ենք տուն, ես փաթեթ ունեմ, տեսնեմ կստացվի այսօր վերցնենք թե չէ։ Unboxing կանենք, եթե չէ, առանձին կնկարեմ կամ վաղը կնկարեմ ու կավելացնեմ մյուս վլոգին։ Մարկոսի մոտ վատ բան ա ուտում։ Այդպես մտել էինք խանութ, քանի որ չէր թողնում բարձրանայինք վերև, ուզած չուզած ցավոք սրտի արա, բայց ես դեմ եմ։ Մենք ուրեմն դուրս եկանք, գնում ենք Սկեսուրիս քրոջ տուն, Սկեսուրիս մամայի տուն, ավելի ճիշտ, իր քուրիկը որ եկել է, ամուսինս եկավ եւ մենք միասին գնում ենք այնտեղ, գնում ենք Մարկոսը խաղա երեխեքի հետ։ Իհարկե ցավոք սրտի արդեն իրա քնելու ժամն է 7:30-ը, բայց դե այսպես ստացվեց այսօր էլ, քանի որ միևնույն է ինքը շատ ուշ է քնում, բայց դե գնում ենք, ուր ենք գնում։ Արեգի մոտ։ Արեգի մոտ, հա, իդեպ Վասիլկաս չկարողացանք վերցնենք, որովհետև փակ էր արդեն։ Երևի թե վաղը, երևի չէ հաստատ վաղը կվերցնենք։ Այս վլոգի հետ կմիացնեմ, unboxing էլ նաև կանենք։ Ու երևի այդպես հենց վլոգը կավարտենք։ Համար, այսին վլոգի համար, չղկը, չաղանում ենք, Մարկոսն դե չի գիտեմ ինչ անում։ Ես ասեմ։ Չէ, հերթով, սպասի, ոչ չէ, սպասի, վլոգ եմ նկարում, մի րոպե։ Նրտեսնենք խաղում։ Սպասի ասեմ, Ժողովուրդ ձեր լսելու են իդեպս, ինչ։ խելագարված։ Խելագարված։ Հայտնի։ Սիրահարված է, вообще-то խելագարված չի։ Ես էլ կարամ սկսեմ, գնացինք։ Լավ է։ Լավ, Տարոն, դու սկսի։ Ամբերությունիա։ Բեմբեմ։ Անհայտ ազգ։ Լավ չեմ։ Not BMW։ Bayrische Motoren werken. Չէ, ասա։ Դե չի հավատես, BMW Bayrische։ Դեպքում։ Լավ, հաղթանակ։ Նա։ Հաղթանակ։ Ինչ ասեմ։ Հաղթանակ։ Լանանա լսպես է։ Okay։ Լիքա աչքեր։ Հա? Լիքա աչքեր։ Շատ դժվար գռոփայ։ Ասա Տարոն ջան, մի բան ասա, ցավը տանեմ։ Ու հորքուրները օգնում են, որ ինքը կոչկվի։ Էնը էմյուս պուճուր հորքուրն է։ Էն էլ տատիկա։ Տատիկի քույրիկն է։ Դուք մեր վլոգում եք։ Կարում ես Մարկոս։ Մեն այդ մամային արվենն է ուտում է։ Էն էլ էմյուս հորքուրն է։ Նայսենց։ Նայ։ Հիմա որ ես անեի, գիտես ոնց էր լաց է կռի վարել։ Լուրջ եմ ասում։ Այսօրվա վլոգը ավարտում ենք այսպես խառը գնացինք տուն մութը։ Ոյ, ահա որ մութը եւ արդեն սառը նստեցինք եւ մոռացանք ժամի մասին։ Ասած տեսություն։ Չտեսություն Ֆրանսիայում ապր։ Չտեսություն։ Մարկոս ասած տեսություն։ Ապրես։ Սիրելիներս ողջույն բոլորին, ես վերադարձա մյուս unboxing-ի վիդեոյով, քանի որ անցած վլոգի մեջ ասացի, որ փոքրիկ բասիլկա ունեմ, սենց ասած, այստեղ շատ մեծ բասիլկա չունենք, մամաս մի փոքրիկ բան ա ուղարկել, օй մոռացա այն մյուսը բերեմ։ Մեր գլխավոր բանը ինչը որ ես ուզել եմ դա ա ուղարկել, դրա գլխավորությամբ այս փոքրիկ բասիլկան հավաքվել, հեսա ցույց տամ ով է։ Ես իրան Հայաստանում, այս Վիլադայից չեմ հանդիպել, չգիտեմ, եթե դուք տեսել եք, կարող է ուրիշ խանութներում կա, ես չեմ տեսել, բայց կոնկրետ City-ում կամ ուրիշ տեղերում դեռ սրանից չեն ստացել։ Սրանից կար Viber 30 մի պահ, որն արժեր 50,000 դրամ, որից հետո կորավ ու էլի չկար։
Այ այս նոր վիլադան։ Իհարկե հիմա շատ կան ուրիշ ֆիրմաների այսպիսի հատակի լվանալու բայդով աման այսպես ասած, որ ջուրը առանձին է, կեղտոտ ջուրն առանձին է, մաքուր ջուրն առանձին է լինում, բայց կոնկրետ վիլադայինը չկար։ Էլի եմ ասում, ես Հայաստանում չեմ տեսել, չեմ հանդիպել ու դրա համար մամայիցս այս սրանից ուզեցի, որտեվ իմը մյուսը վիլադայա այս տարբերակն է, այս հին տարբերակն է, որից առաջ էլի այսպիսին եմ օգտագործել, բայց միևնույնն է գոհ չէի, որովհետև ավելի սկզբից գոհ եմ եղել, բայց հետո հասկացա, որ ինքը անիմաստ այդ կեղտոտ ջրի մեջ ամեն անգամ այդ փայտիկը մտցնում ենք, հանում ենք ու այդ կեղտոտ ջրի ոնց որ կեղտոտ ջուրը քամում ես ու նորից պոլերն ես մաքրում, դառնում ոնց որ պոլերը էլի կեղտոտ է ու շատ էին նռայնացել, հեսա եմ մյուսն է բերեմ ցույց տամ, մյուսն է տատիկիս եմ տալու։ Այս տարբերակը, ոյ բոմոջը։ Այս մյուս տարբերակը, որն էլի ջուրը քամում է առանձին, բայց այս մազիկներով գլխիկն է, որը որ ես չեմ սիրում ու այդ տարբերակը ունեմ, իհարկե ոչ առանձին ջուրը քամովի, սա տատիկիս եմ տալու, իսկ սա օգտագործելու եմ ես ու այսի փորձարկման ժամանակ արդեն ցույց կտամ վլոգներիս մեջ, հələ չեմ էլ բացել նույնիսկ, հա։ Այստեղ կիսատ պրատ եմ բացել ու թողել եմ կիսատ։ Այստեղ ինչ ունենք։ Ունենք մի քանի հագուստ, այսպիսի շալվար ամառային, այսպիսի շալվար, հով, հետո դրա հետ այսպիսի բլուսկա, ինչի զարմացած չեմ, որովհետև մամայիս հետ միասին ենք ընտրել ինչ եմ ուզում։ Այստեղ Մարկոսի շորերից էի զարմացած, որտեղ Մարկոսին բան չէի ասել, հավեսին բան Մարկոսից գլխարկ, այստեղ իրա սիրելի հաֆոյկի վերև ներքև, իրա շորտիկով, այստեղ հավեսին այսպիսի շորտիկ, որն ամենաշատն եմ հիմա պարտեսում հագցնում, նասկիներ, որն ամենաշատն է կեղտոտվում, ես կասեի, այստեղ ունենք այսպիսի քրոքսի, մասանուշկա, դամոշնիկ, չգիտեմ, այդպես քրոքս, իդեպ, որ բացել եմ, ես իմն եմ արդեն հանել, ու այս քրոքսի, սրանցից էլ իմներ, նույնիսկ սևն էլ ամուսնուց, հենց նոր եմ հանել, որ ճիշտ ասած, հանեցի ու փորձեցի հագնեմ, այստեղ շատ բաներ մենակ իմը չի, նաև տատիկինս է, տատիկիս, պապիկիս համար, հա, այստեղ նաև ունենք, այստեղ նաև ունենք այս վիլադայի չոկի զապասը, այսի հանենք, այստեղ ունենք սուրճ, այստեղ ունենք սուրճ, ապարատի սուրճն է, որը օգտագործել եմ, եկը իմ համար, քյարեիս համար, հետո էլ ինչ ունենք, այստեղ տոմաշնիկները տատիկինը, որպեսի ոտքերին հարմար բացովի փակովի լինի, թեթևացնող, այս ինչա, հա, սա էլ է սուրճ, բայց եսի քյարեին երևի, թե իմը չի, որտեղ ես այնց չեմ խմում, եսի հետ, այստեղ ունենք շամպույններ, ոյ, եսի չէ լասյոնը, այդ շամպույններ կար, լասյոն, այս շամպույններից, այս ֆիրման իրականի շատ լավն է, Մարկոսի համար նոր կապ-բիս ֆուս բաշի գել, մարմնի գել, այսի, այսի պարտակի այդպես ընտանեկան մի հատ փոքրիկ բոքսա, մաներ բաներ, այստեղ հենց նոր եմ տեսել, որպեսզի շատ անիրական չլինի այդ ռեակցիան, որովհետև այդ պահին չէի սպասում սենց բան ու շատ հուզվեցի, մամաս իմ համար այսպիսի, ինչա, արձան ինչ-որ հուշանվեր, հա, այսպես ասած, բան ուղարկե ու չէի սպասում, որովհետև ինքը գրված է դաներեն, ես դանյան մի հատ ուրիշ երկիր է իմ համար, չգիտեմ, ես շատ եմ սիրում, քանի որ այնտեղ ապրել եմ իմ ամենակարևոր այն շրջանը ու ոչ լեզուն եմ մոռացել, ոչ իմ ընկերներին եմ կորցրել, մինչև հիմա մենք շփվում ենք, գնացել եմ նորից, եկել եմ ու այդպես իմ համար մի հատ ուրիշ բաներ, այսպես դաներենով հուշանվերը, աղջիկա, դարը նշանակում է աղջիկ, աղջիկս, հա, այսպես ասած, ու այդպես շատ սիրուն նվեր։
Այս սիրունությունը հեսա կտնեմ իմ սենյակում, չկոտորվի հանկարծ, այստեղ չգիտեմ ինչ-որ կանկաչ եմ հասկանում ինչա, էսի նոր կապսուլներից է, որ օգտագործում եմ, բայց հա նորա սրանից չեմ օգտագործել, ուրիշ ֆիրմայա, սրանից կփորձենք, ունենք նաև կարմիրը, էսի անտի-էյջա, էսի լիմոնի, վիտամին C, ես էլ վիտամին C է, այստեղ մամաս ուղարկել է իմ յատեսի ամենասիրած բացքից ես ես դանիայում ուղակի սենց կլագարվում է սրա համար, ես սրանից մի անգամ շատ ուղարկել էր, բայց այդքան չկարողացա ուտեմ ու ինքը ժամկետով է շուտ է վերջանում, դրա համար քիչ է ուղարկել ես անգամ, որ հանգարցելի չթափեմ, որտեղ շատ ափսոս էր, նույնիսկ ժամկետն անցել էր, բայց ձեռքս չէր գնում, որ ես իրան թափեի, բայց դեպի թափեի, այդպես էսի մինչև ամսի 27-ն է հասցնեմ ուտեմ, ինչ ունենք ստե, ունենք էլի դրանից, մասկաներ, այստեղ ամեն օրվա լորեալի դրեմ, այստեղ Մարկոսիս համար ատամի, այստեղ Մարկոսիս համար ատամի մածուկ, իմ փոքրիկ անբոքսինգ այսքանն էր ու դրա համար ես որոշում եմ, որ սա կկպցնեմ իմ վլոգին, որովհետև ինքը փոքր էր, իհարկե ապրանքների կեսը պետք է տանեմ տատիկիցս, որովհետև հիմնականում այդպես պլանավորած ինչ-որ բան չկար, փոքրիկ բոքսեր է ինքը տենց ուղարկում, որովհետև ինքը գալիս է ու այդ խնդիրը չկա շատ ուղարկելու, հետը բերում է, ինչ-որ անհրաժեշտ լինում է, ու մինչև գալը այսպես սա ավելի հարմար տարբերակ էր ուղարկելու, որ ես հիմա կփորձարկեմ, այստեղ շամպույնն էլ կար, Վասյոն ու չէ, էսի մարմնի գելա, այս մեկը շամպուն է, այս ֆիրման չգիտեմ, էլի DMին է, դե չեմ փորձել, չգիտեմ, ու կփորձենք, ու կամ այս վլոգի մեջ երևի թե ավելի հետաքրքիր կլինի, ես հենց իրան հատեկիք բացեմ, չի լինի շատ անարդարավ մի րոպե, բացում եմ, ստեղ ներսում մի հատ էլ կա, այս ամրա, հեսա կտեսնանք, Ես մի փոքր բոքսի մեջ ինքը ամբողջովին կա, ուրեմն սրա վրա ամրացնում ենք, անում ենք, այսենց, հիմա արդեն օգտագործել եմ իհարկե, այսենց ենք անում, և ենտեղ կհամ, իսկ ջուրը չի գնում նույն ամանի մեջ, քանի որ այդ ջուրը այստեղից է գալի, իսկ մեր ջուրը այստեղ է լցվում, դրա համար ավտոմատ տեպով շատ մաքուր է ստացվում, իհարկե կան այսպիսիները, որ առանձին քամվում է, բայց միևնույնն է ջուրը լինում է, որ կողքա գնում, իսկ այսպես նույնիսկ այս կեղտոտ կտորը, կներեք, երբ որ այս կտորը կեղտոտվի էլ, ինքը չի մտնում այս ջրի մեջ, ինքը այստեղից առանձին կերպով է ջուրը գալի, դրա համար ամեն դեպքում այսպես ավելի մաքուր ջուր է գալի կտորի վրա, ու ավելի հարմար է, քան թե իմ են կալորիկը, որովհետև այսպես ավելի հարմար է անկյունները մաքրելը։ Այդպես, սա էլ մեր վիլեդան։ Ես չգիտեմ ինչու է ամբողջ ամբոքսինգի մեջ հետ ասում վիլադա, ու ես միշտ եմ իրան ասում վիլադա, չգիտեմ թե ինչի։ Պես սիրելիներս, սա էլ իմ նոր ընկերը։ Սիրելիներս, այսպես կիսատ պրատ ստացվեց վլոգի այդ ամբոքսինգից հետո, որովհետև չստացվեց դրանից հետո նկարել, կիսատ մնաց բացելը, դրա համար որոշեցի մի փոքրիկ կադր արդեն առանձին, երբ որ լվանալու օգտագործելու կլինեմ ցույց կտամ, ու այսպես այսօրվա մեր խառը վլոգը ավարտենք, մինչև կհանդիպենք արդեն մյուս վլոգում, իսկ ես գնամ իմ տնային գործերին, կհանդիպենք արդեն մյուս վլոգում, bye bye